Ողջույն սիրելի հետևորդներ, նրանք ովքեր հետևում են իմ YouTube բանեջին, տեղյակ եմ, որ ես սկսել եմ տեսանյութերի մի նոր շարան, որը վերաբերվում է կենսաբանության շտեմարանի թեստերի քննարկմանը, արդեն իմ YouTube բանեջում առկա է մաս առաջին տեսանյութը, որը կարող եք դիտել, այս տեսանյութը դիտելուց հետո, ի դեպ ասեմ, որ սկզբում ուսումնասիրելու ենք օրգանիզմների բազմազանությանը վերաբերվող բաժինը։ Եվ այսպիսով առաջի հարցը, որ բույսերն են պատկանում երկշաքի լավորների դասին։ Պատասխաններն են ձմերու կլոպին, շուշանը ցորենը, եգիպտացորենը սոխը, գարին, հովտաշուշանը։ Միաշաքի լավոր բույսերը կազմում են մարգագետինների, տափաստանների, սավանաների, խոտածածկի նշանակալի մասը։ Դուք պետք է հիշեք, որ միաշաքի լավորներից են հացազգիները, շաքար եղեգը, արմավենիները, սիզախոտը, շուղախոտը, վարդակակաչը, շուշանը, ինչպես նաև որոշ թելատու բույսեր։ Հետևաբար մենք կբացառենք հետևյալ պատասխանները. շուշան, ցորեն, եգիպտացորեն, սող, գարի, հովտաշուշան, և այսպիսով ճիշտ պատասխանն է, ձմերուկը և լոբին։ Ինչպիսին են սնկերը ըսման բնույթի։ Միայն մակաբույծներ են, միքսոտրոֆներ են, ավտոտրոֆներ են, հետերոտրոֆներ են։ Այս հարցը ես ձեզ չեմ հուշելու, դուք պետք է ինքնուրույն կռահեք։ Եվ որն է ճիշտ պատասխանը։ Այո, հետերոտրոֆներ են։ Կեցեք։ Որոնք են սնկերին բնորոշ առանձնահատկությունները։ Երկեք յուրաքանչյուր կետը առանձին կարդանք և փորձենք գտնել ճիշտ պատասխանը։ Եկեք վերջից սկսենք, լավ, 4-րդ կետից։ Գրված է ավտոտրոֆ են։ Արդյոք սնկերը ավտոտրոֆ են։ Ոչ, սխալ է։ Կարող ենք շարունակությունը չկարդալ։ Հետերոտրոֆ են, ճիշտ է, կուտակում են միզանյութ, ոչ, արտազատում են միզանյութ, այստեղ կա բաց թողում, այսինքն արդեն ունենք սխալ պնդում։ Առաջի կետը, հետերոտրոֆ են, ճիշտ է, չունեն արմատներ, ճիշտ է, սակայն ունեն արմատանման գոյացություններ, նախակորիզավոր օրգանիզմներ են, բնավ, նախակորիզավոր օրգանիզմներ չեն։ Հետերոտրոֆ են, ճիշտ է, կուտակում են գլիկոգեն, միանշանակ, բազմանում են սպորներով, այո։ Հետևաբար մեզ մոտ ճիշտ պատասխանն է համարվում երկրորդ պատասխանը։ Որ նյութն է կուտակում սնկերի բջիջներում որպես պաշարանյութ։ Ես դրել եմ հուշող նկար, եթե կկռահեք, շատ ուրախ կլինեմ։ Պատասխաններն են օսլան, խիտինը, գլիկոգենը և միզանյութը։ Ըստ ձեզ, որն է ճիշտ պատասխանը։ Եթե դուք պատասխանել եք օսլան, ապա պետք է նշեմ, որ դա սխալ պատասխանն է։ Ինչու՞, որովհետև օսլան որպես պաշարանյութ կուտակվում է բույսերի բջիջներում։ Եթե դուք պատասխանել եք խիտինը, պետք է ասեմ, որ սա մասամբ ճիշտ պատասխան է։ Ինչու՞, որովհետև խիտինը գտնվում է սնկերի բջջապատում և տալիս է նրան որոշակի ամրություն։ Սակայն հարցը մեզ ասում է, որ նյութն է կուտակվում բջիջներում։
Դրա համար մենք շարունակենք կարդալ պատասխանները. Գլիկոգենը, այո, սա ճիշտ պատասխան է. Միզանյութը, ոչ, միզանյութը չի կուտակվում, այն արտազատվում է։ Հետևաբար մենք բացառեցինք 4-րդ պատասխանը, բացառեցինք 2-րդ պատասխանը, առաջի պատասխանը ճիշտ էր, մեզ մոտ 3-րդ պատասխանը։ Որ հատկանիշներով է սնկերը նմանվում բույսերին։ Բջջապատի առկայությունն ու ավտոտրոֆ սննդառությունը։ Ավտոտրոֆ սննդառությունն ու նյութերի կլանումը ներծծման եղանակով։ Անշարժությունն ու սերմերով բազմացումը։ Արմատանման գոյացությունները, անսահմանափակ աճն ու նյութերի կլանումը ներծծման եղանակով։ Եկեք քննարկենք։ Առաջի կետում գրված է բջջապատի առկայությունն ու ավտոտրոֆ սննդառությունը։ Սնկեր ունեն հետերոտրոֆ սննդառություն, հետևաբար մենք բացառում ենք առաջի պատասխանը։ Ավտոտրոֆ սննդառությունն ու նյութերի կլանումը միանգամից մենք բացառում ենք նաև երկրորդ պատասխանը։ Անշարժությունն ու սերմերով բազմացումը։ Սնկերը բազմանում է սպորներով, այլ ոչ թե սերմերով, բացառում ենք երրորդ պատասխանը։ Հետևաբար ճիշտ է 4-րդ պատասխանը։ Արմատանման գոյացությունները, անսահմանափակ աճն ու նյութերի կլանումը ներծծման եղանակով։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հուսով եմ տեսանյութը ձեզ դուր եկավ եւ այն արժեքավոր էր։ Այն կլինի շարունակելի։ Սպասեք հաջորդ մասին։